Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Alpha News-ի Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Ռոբերտ Գասպարյանը եւ այսօր մենք մեզ մոտ հյուրընկալել ենք ճանաչված, սիրված երգչուհի Նազելի Գրիգորյանին, որը հանրության ավելի շատ հայտնի է որպես Աշող Նազելի, բարև ձեզ Տիկին Նազելի։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր տաղավար գալու եւ ժամանակ գտնելու համար։ Ես եմ շնորհակալ տղաս։ Տիկին Նազելի, առաջինը պետք է հարցնեմ Ինչն է ձեզ բերել Միացյալ Նահանգներ եւ որն է ձեր Լոս Անջելես գալու գլխավոր նպատակը։ Ընդհանրապես Սփյուռքի որևէ երկիր գնալու իմ միակ նպատակը ժողովրդական աշխուժական երգերի հանրահռչակումն է, տարածումը, ծանոթացնելը, որ մերօրյա ստեղծագործողներ էլ կան, որոնք ովքեր շարունակում են դասական աշխուժների գործը։ Այ հենց դրա մասին էլ իմ հաջորդ հարցն է, ընդհանրապես ժամանակակից երկարվեստի մեջ ինչ դեր ունի աշխուժական երաժշտությունը, աշխուժական երգը եւ ինչ դեր պետք է ունենա ըստ ձեզ, այսինքն դրանք էականորեն տարբեր բաներ են, ինչ դեր ունի եւ ինչ դեր պետք է ունենա։ Ես ուզում եմ ձեր կարծիքը լսել որպես։ Ընդհանրապես ժողովրդական երգը, ինչ են շարունակում, ասում են ժողովրդական երգ։ Ժողովրդական երգը ժողովրդի գենետիկ մտածողությունն է։ Տվյալ ժողովրդի այս դեպքում հայ ժողովրդի մտածողությունը, հնչյունաբանությունը, հնչյունային երանգները, շեշտերը, աշխատանքային գործունեությունը եւ ընդհանրապես այս ժողովրդի պատմությունը, կյանքը, սա շատ լուրջ մշակույթ է, երկարվեստը ընդհանրապես շատ մեծ ազդեցություն է ունենում եւ աշխարհը այս կամ այն ժողովրդին ճանաչում է իր մշակույթով եւ հատկապես շատ վառ է արվեստներից երկարվեստը։ Աշխուժական երկարվեստը ժողովրդական երգից անկախտելի է, շատ իր մեջ է ներառնում։ Եթե ժողովրդական երգը նրանով է ժողովրդական, որ հեղինակը չգիտենք, այսպես բերնեբերան եկել հասել է մեզ օրինակ Կոմիտասյան երգերը եւ ոչ միայն Կոմիտասյան երգեր, որ չգիտենք թե հեղինակը ով է, ասում ենք ժողովրդական երգ։ Իսկ աշխուժները ունենալով իհարկե իրենց մեջ ազգային մտածողությունը եւ հատուկ տաղաչափությամբ, հատուկ մշակույթով, որ անպայման սա լինի հայերեն եւ այս կանոններին համապատասխան, ձգտում են ստեղծել այդ ժողովրդականի նման երգեր, որ հայերեն լինի։ Այո, աշխարհում միևնույն տաճարը տարբեր մարդիկ քարից ստեղծում են տարբեր տաճարներ, բայց հայ եկեղեցի է կառուցում, այն մյուսը մզկիթ, այն մյուսը ուրիշ տաճար։ Նույն քարից, շինանյութից, շինանյութը մեր միտքն է, մեր գենետիկ կոդն է։ Եվ եթե դու դրանից շեղվում ես, ուրեմն քո արածը հայերեն չի։ Դե գնա ուրիշ բան արա, ուրիշ երկրի, ուրիշ ազգի համար ինչ որ բաներ արա։ Այո։ Եվ այդ տեսանկյունից հայապահպանության տեսանկյունից այսօր մանավանդ չի մեծացել արդյոք ժողովրդական աշխուժական երգերի նշանակությունը, որովհետև կար ինչ-որ ժամանակ, երբ որ մենք դրա մասին չենք մտածում, այլ մտածում ենք զուտ աշխուժական երգը տարածելու մասին, տարածելու մեթոդիկայի մասին, ժամանակակից երկարվեստի հետ համակցելու մասին, բայց հիմա այսօր, երբ հայապահպանության հարցը առավել քան կարևոր է, արդյոք չի մեծացել աշխուժական եւ ժողովրդական երգերի նշանակությունը հայերի, հատկապես սփյուռքահայերի համար ըստ ձեզ։ Գիտեք, երբեք իր նշանակությունը չի կարող կորցնել ազգային երկարվեստը։ Նա բոլոր դարերում մեզ պահել է, պահպանել է եւ շարունակելու է պահել։ Եկեք լավ ատես լինենք եւ ինչ էլ չլինի, քիչ առաջ դուք ձեր մասին եք պատմում, տեսեք ձեր գեներով եկել է եւ անկախ նրանից ով է եղել ձեր պապը, իհարկե սա շատ ավելի ուրիշ անձնական մոտեցում էլ կա սրա մեջ, բայց միևնույնն է, եթե դու հայ ես, ասում ես իսկ ինչ հայկական երգ կա, օտարը ասում է, դու Կոմիտասից ես օրինակ բերում, ժողովրդական որևէ հայտնի երգ ես ասում, Սայաթնովայից եւ այլն եւ ասում ես, ահա թե որն է մեր երգը։ Եվ այս այո, եւ մենք գիտենք, որ ազգապահպանման մեջ սա մեծ նշանակություն ունի։ Ինչու, երբ որ ուզում են ժողովրդին վերացնեն, նախ վերացնում են նրա մշակույթը, դա հենց այնպիսի դիվանագիտություն չի, դա լուրջ դիվանագիտություն է։ Եվ
Անշուշտ մենք պիտի տեր լինենք մեր արվեստին, ցանկացած արվեստին, երկարվեստին ինչու այդքան շատ է երկարվեստը ավելի ազդեցիկ արվեստ է, բոլորը լսում են, գուցե չկարդան, գուցե չմա, բայց լսում են եւ մենք իրավունք չունենք շեղելու այն հրաշալի նախանձելի շքեղ մշակույթը, որ ժառանգաբար մեզ է եկել հասել, իրավունք չունենք պարզապես շեղվել այդ գեղեցիկ մշակույթից եւ տանել ուրիշ տեղեր։ Այսօրվա իրականության մեջ շատ են աշուղները, քիչ են աշուղները, ում գիտեք, որովհետև նորից եմ նշում, երիտասարդությունը ժամանակակից տենդենսների հետևից է գնում, իսկ ժամանակակից տենդենսների մեջ աշուղական երգը ցավոք այդքան մեծ դեր ու նշանակություն չունի, ցավոք, բայց միևնույն ժամանակ կան արդյոք երիտասարդ նոր աշուղներ, որոնք որ գործ շարունակող են, կարող են գործ շարունակող լինել։ Գիտեք, այսպիսի բան կա, չի ասում է երկիրը կամ աշխարհը ընդհանրապես նվիրյալներով է առաջ գնում։ Եվ ինչ լավ է, որ ցանկացած ասպարեզում լինում են նվիրյալ մարդիկ, ովքեր որ անշահախնդիր են անում այդ գործը, գիտակցումով, որ իրենք մեծ հայրենասիրական աշխատանք են անում, հայրենա պաշտպան, այսինքն հայրենը պահելու, պահպանելու այդ ակնածանքով մոտենալու այդ գործը միշտ նվիրյալներն են անում։ Եվ այն ժամանակ 20-րդ, 21-րդ դարում, երբ որ ժողովուրդը մտածում էր, որ մենք այլևս աշուղներ չունենք եւ ավարտվեց մեր աշուղական երկարվեստը այն դասական աշուղներով, հա, Սայաթնովա, Ջիվանի, Աշոտ, Շահեն եւ այլն, ահա Սայաթնովա մշակութային կենտրոնում մեր շատ սիրելի պրոֆեսոր Թովմաս Պողոսյանի նախաձեռնությամբ ինքը իր շուրջը հավաքեց ստեղծագործող մարդկանց, բավականին շատ մեծ քանակով եւ իհարկե բոլոր ասպարեզներում ինչպես որ մաղվում է, լավագույնները մնում են եւ ճանաչվում են, նրանց երգերը ընդունվում են որպես այս արվեստի այսպես նմուշներ եւ որպես հետևորդներ, ժառանգորդներ, այո, այսօր ուրախությամբ պիտի ասեմ, որ մենք ունենք նորորյա աշուղներ եւ այո ունենք լավագույն գեղեցիկ շատ ստեղծագործություններ, որ ժողովուրդը սիրել է եւ երգում են մեր երիտասարդները եւ ճանաչված եւ սկսնակ երգիչները։ Այդ դրա մասին էլ իմ հաջորդ հարցն է, ուղղակի լեզվից հանում եք ուղղակի այն հարցերը, որոնք որ ես ուզում եմ տամ մենք եթերի չէ, ընտիրա հենց սա է իրենից ենթադրում անկեղծ զրույցը, որը ոչ մի կերպ պատրաստված չէ, այլ հենց այդպես զրույց է ժողովրդական երգերի մասին, աշուղական երգերի մասին եւ մենք երբ որ եթերը պատրաստում ենք, մենք խոսում ենք ժամանակակից երկարվեստի եւ աշուղական երգերի համակցության մասին, որ միաձուլվում են ժամանակակից երիտասարդությանը հրամցնելու համար ավելի ժամանակակից են դարձվում աշուղական եւ ժողովրդական երգերը։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, որ հիմա շատ մոդայիկ է դարձել հին երգերը դարձնել մատուցել նորովի, նոր սերնդի համար, դուք դա ճիշտ եք որակում թե ոչ, երևի թե շատ հռետորական է հարցը, որովհետեւ դժվար է պատասխանելը, բայց կփորձեմ ձեր կարծիքը լսել, ճիշտ է դա թե ոչ եւ եթե ոչ կամ այո, ինչ տարբերակ դուք կարող եք մտածել, առաջարկել, որպեսզի այսօրվա երիտասարդությունը այդ աղմկալի երաժշտությամբ հետ զուգահեռ, չեմ ասում փոխարեն, որովհետև դժվար է, բայց դրա հետ զուգահեռ օրական 1-2 երգ, 3 երգ ժողովրդական աշուղական երգ լսի։ Գիտեք, ես իմ ընկալմամբ եւ իմ դաստիարակությամբ կարծում եմ, որ ժողովրդական երգը պետք է գնաս նստես եւ լսես ժողովրդական նվագարաններով, մաքրամաքուր, այնպես ինչպես ստեղծվել է։ Եվ ըմբոշխնես, վայելես եւ այդ մեր ժողովրդական նվագարանների նվագակցությունը եւ երգը հայերեն։ Եվ ժամանակին ես էլ էի, գիտեք, մտածում կարելի է ինչ որ այսպես միքսեր ժամանակակից բառ ասեմ, հա, միքսեր անել, սիրել տալու, լսել տալու համար, ոչինչ թող այդ զգեստավորումը մի քիչ ուրիշ լինի, բայց երգը չտուժի, մեղեդին չտուժի։
Անշուշտ կարծում եմ, որ իմ ասած նախորդը, որ ժողովրդական նվագարաններով եւ մաքրամաքուր, այսպես է ճիշտը եւ ընկալելին։ Բայց գիտեք, երիտասարդները նրա համար են երիտասարդ, որ անընդմեջ փորձեն, փնտրտուքի մեջ լինեն, երբեմն ինձ դուր են գալիս նոր այդ ձեր ասած բենդերը, ովքեր որ անդրադառնում են ֆոլք մտածողության մեր բանահյուսական նմուշներին, բայց ձևավորում են ժամանակակից շտրիխներով, շեշտերով, շեշտադրումներով, այնուհանդերձ չկորցնելով մեղեդային գիծը, չփչացնելով հիմքը։ Երբեմն ես հաճույքով լսում եմ դա, ասեմ ձեզ։ Գիտեք, ես կարծում եմ, որ գոյություն ունեն հիմա ժամանակակից այնքան խնջույքային երգեր, որի տակ պարում են, ուրախանում, դա էլ։ Բայց մի ուրիշ բան ասեմ, եթե ասենք հիմա երգում են Վախ նինոն ասավ չէ, հայտնի երգերը։ Եթե դու շուրջ պար ես բռնում եւ երգում ես ու պարում ես, դա շատ հայերեն է, շատ գեղեցիկ է։ Ես դրան երկու ձեռքով կողմ եմ։ Աշխուղական երգը մի քիչ տարբեր է, նա պիտի աշխուղական նվագարաններով։ Եթե աշխուղական երգը շատ ճաշակավոր, հետաքրքիր գործիքավորում է ունենում, եւ ներառելով ժողովրդական նվագարանները ճաշակով էլի բայց սա էլ ընկալելի է դարձնում երգը տեսեք ես միանշանակ չեմ դոգմատիկ չեմ մտածում որովհետեւ փոխվում է ժամանակը փոխվում է բայց մենք շատ ենք չէ սիրում օտարներին այդպես տուրք տալ օտարամոլություն է կոչվում այո հարևանի հարցը գեղեցիկ է բայց այդ հարևանը գիտի թե որքան հարուստ եւ գունեղ է մեր արվեստը Մեզանից տանում են, ինչու են տանում, որտեվ նախանձում են, գողանում են, տանում են, այդ պատահական չի, չէ։ Գիտես, պետք է, այո, շատ դոգմատիկ չլինել, շատ հնաոճ չլինել, նորովի լինել, ժամանակի շունչը զգալ, Չարենցն ասում է, թե ուզում ես երգը լսեն, ժամանակի շունչը դարձիր, բայց ժամանակի շունչը ասելով այդ չի նշանակում, որ պիտի գնանք այստեղից, այնտեղից, այս երկրի ոչ մեր արժե համակարգին բնորոշ բաներով ապականենք այդ մաքուր երգերը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր արտիստները, երգիչները, երգչուհիները շատ մեծ տեղ են տալիս ֆինանսական բաղկացուցիչին, այսինքն եթե ժամանակին մի փոքր այլ պատկերացումներ են, հիմա ֆինանսները բավական լուրջ դեր ունեն եւ անշուշտ ժողովրդական եւ աշխուղական երգարվեստում գումարներն այնքան մեծ չեն, որքան էստրադային հատվածում, հա ու այդ տեսանկյունից Զարթոն կարելի է համարել, որ եղան նախագծեր 2000-ականների սկզբին, որոնք որ բացահայտեցին մեր երիտասարդների շրջանում նոր երգիչներ, որոնք որ նորից վեր բարձրացրին ժողովրդական երգը, այո, հիմա հարցս հետեւյալն է. Ինչը կարող է կամ բացի այդ նախագծերից էլ ինչ կարելի է անել, որպեսզի սկսնակ երգիչ երգչուհիները սկսեն ժողովրդական երգից, աշխուղական երգից, այլ ոչ թե հենց անմիջապես գնալ միջազգայինից, բենդերը եւ այլն, դա շատ լավ է, բայց ժողովրդական երգից սկսեն, ինչը կարող է նրանց ստիպել, ֆինանսներն էլ հաշվի առնելով, որտեղ այնտեղ գումարը անհամեմատ ավելի շատ է։ Այո։ Ցավոք, այո, ժողովրդական երգիչներիս լսարանը փոքր է, քան այն մեծ դահլիճները, որ լցվում են այդ մեր ասած այն մյուս խառնածին երաժշտությամբ։ Բայց այդ դուք ինքներդ ասացիք եւ նշեցիք այդ ժողովրդական երգնախագիծը։ Եվ ես էլ ասացի, որ նվիրալներն են տանում դա։ Գիտեք, բայց շատ դժվար է միայն, այո, անշահախնդիր անել այդ ամեն ինչը։ Ամեն ինչ հասկանալի է։ Մարդը ուզում է երկուսը մեկում անի եւ լավ ժողովրդական երգի եւ իր երգը իրեն ֆինանսապես ապահովի, որը շատ քիչ է համատեղվում, խոստովանենք։
Դե, բայց մնում է փաստ, որ այդ ժողովրդական երգի նախագծեր արվի նորից, տեսակ ինչ գեղեցիկ զարթոնք եղավ, մեր քիչ առաջ ասածս, որ Թովմաս Պողոսյանը ունի աշխուղական դպրոց, Ջիվանու անվան աշխուղական դպրոց, որտեղ սովորում են երեխաներ հազարավոր, նրանք կարող է երգիչներ չդառնան, բայց ծանոթանում են մեր աշխուղական ժողովրդական երգարվեստին, սա մեծ գործ է, եւ ընդհանրապես, եթե գլխից գա այդ ամեն ինչը հատուկ ծրագրերով, հատուկ մտածողությամբ, շատ լուրջ, որ ասում ենք Կոմիտասը մեկներ եւ վերջ, չէ։ Այդ տեսեք Կոմիտասի, չեմ ուզենա այդպեսի, բայց Կոմիտասի նման մոտ աշխատանք արեց նաեւ Թովմաս Պողոսյանը աշխուղական երգարվեստում, նա վեր հանեց հին աշխուղներ, բոլորովին չլսված աշխուղներ եւ ստեղծեց նոր աշխուղների, սա էլ է նվիրյալ, սա էլ լուրջ աշխատանք է։ Նմանատիպ աշխատանքները, նմանատիպ գործունեությունն է, որ դեռ պահում են մեր ժողովրդական երգերը, իրենց անաղարտ վիճակի մասին է խոսքում։ Երգելու են, այդ երգերը չեն մեռնելու երբեք։ Բայց դրա ներկայացնելու, դրան ճիշտ մոտեցման, գրագետ եւ հայերեն մոտեցման մասին է խոսքը։ Եվ այդ տեսանկյունից որքանով է էական պետական աջակցությունը ժողովրդական եւ աշխուղական երգերի պահպանության համար, որտեղ մենք նշում ենք անհատներ, մենք նշում ենք մարդկանց անուններ, ովքեր որ շարունակում են անձնվիրաբար աշխատել հանուն հայկական ժողովրդական աշխուղական երգերի, բայց պետական աջակցության մասին մենք այս 20 րոպե զրուցում ենք, ոչինչ չենք խոսել։ Այ դուք ձեր հարցին պատասխանեցիք տղաս, որովհետև տեսեք առաջներում, երբ որ հատուկ կարգ ու կանոն կար, հատուկ այսպես գեղարվեստական ղեկավարներ կային, ովքեր թույլ են տալիս եթերը այս երգը մտնի, թե չմտնի, որ այսպես համատարած ազատություն չէր եւ սա լավ էր ինչու այդ ասպարեզում լավ էր այսինքն ճիշտ մտածողություն կար ճիշտ դաստիարակության եւ ճիշտ արվեստը ժողովրդին այսպես հրամցնելու համար իսկ հիմա ով ինչ ուզում անում է եւ տեր ու տիրական չկա այո հենց սա պետական աջակցություն է ուզում որ արվի հատուկ ծրագրով այնպես որ չտուժի մեր մշակույթը Եվ շահի, այն էլ մեր մշակույթը, տես մենք միաժողովրդական չի, մենք ինչ հոգևոր երաժշտություն ունենք, դասական, կոմպոզիտորական, աշխուղական, ֆոլկ ունենք, բանահյուսություն ունենք, որ աշխարհը կնախանձի, աշխարհը հիանում է, բայց ցավում եմ, որ տարբեր ազգերի ժողովուրդներ հայերեն երգը ճանաչում են բոլորովին վերջերս ինչ որ մեկի երբ որ մենք ունենք գանձեր, գանձարան Այո, ինքներդ դուք ձեր հարցին պատասխանեցիք։ Սա պետք է լինի պետական մտածողությամբ։ Անհատները միշտ էլ լինելու են, բայց եթե դա համախմբված եւ ճշմարիտ ճանապարհ լինի, անպայման լավ կլինի։ Հավատով լցվենք եւ խոսենք Գանձարանի մասին, որը դրված է մեր սեղանին։ Ինչ գիրք է սա, Տիկին Նազելի, խնդրեմ մանրամասն ասեք։ Սա քանի որ ես զգացի, որ իմ երգերը սիրվեցին, երգում են, ահա ձեր ասած այդ նախագծերում եւ այլն տարբեր երաժշտական եւ դպրոցներում, մտածեցի, որ կարելի է արդեն ժամանակը եկել է, որ խմբավորեմ իմ երգերը եւ տեքստերով, նոտաներով, չէ որ սխալ են երգում, անդադ հարցնում են տեքստը ուր է, նոտաներ կան արդյոք եւ այլն, եւ ես որոշեցի, ահա այս երգարանը ունենալ, տպագրել, որպեսզի իմանան այսպիսի երգերը ունենք իր գրագետ, ճաշակով ներկայացված մի ամբողջ երգարանում։ Խոսքը երաժշտությունը իմն է, ինչպես որ աշխուղներն են անում, նոտագրված ճիշտ տեքստերով։ Եվ համերգի մասին ու արդյոք հնարավոր է այդ համերգի վայրում այս գիրքը տեսնել, գտնել, ծանոթանալ ձեր համերգի մասին էլ։ Այո, մարտի 8-ին մի այսպես գեղեցիկ մեծարման երեկո է ավելի շատ, որտեղ իմ երգերը երգում են այստեղ ապրող երիտասարդ երգիչները, ուրախություն, երջանկություն ինձ, որովհետև երջանիկ է այն հեղինակ, ում երգերը սիրվում են, երիտասարդներն էլ են երգում։ Եվ այո, այսպես իհարկե կերգեմ նաև ես,
այսպես կա Թոմաս Պողոսյանն ասում է Նազելի ջան շատ լավ է որ երգում ես ամենալավը դու ես քո երգի ներկայացնում որտեղ գիտես որտեղից ես գրել այո եւ ես կերքեմ եւ երիտասարդները կերքեն այստեղ ճանաչված սիրված ժողովրդական երգիչները Եվ այո, կունենանք այս երկարանը, որովհետև շատ տարբեր երկրներից ինձ գրում են, Տիկին Նազելի, ունեք արդյոք այս երկի ճիշտ տեքստը, նոտաները ունեք արդյոք, հիմա ունենք, բերել ենք, ովքեր հետաքրքրված են, թող համերգի սրահում կլինի այդ սրահում եւ կարող են ձեռք բերել այս երկարանները։ Հորդոր բոլորին ձեռք բերել այս գիրքը, որովհետև այն իսկապես գանձ է հաշվի առնելով մեր այսօրվա իրավիճակը եւ ազգապահպան իրավիճակում այս գիրքը անչափ կարեւոր է եւ մեր հարցազրույցն էլ մեծ նշանակություն ունի հիմա գիրքն էլ այսպես ցույց տանք դուք էլ կարող եք ձեր ձեռքում վերցնել Աշող Նազելի ես եմ իմ Սուրբ Մատուր իմ առաջին երգի բանով վերնագիրը որոշեցինք դնել իմ Սուրբ Մատուրը իմ առաջին երգը որ ինձ այցեկար դարձավ եւ ճանաչում բերեց Խնդրեմ, կարող եք գալ համերգի եւ անպայման լսել, ըմբոշխնել, վայելել եւ այս գիրքն էլ ձեռք բերել։ Տիկին Նազելի շնորհակալություն մեր տաղավար գալու, կառուցողական զրույց, ուսուցողական զրույց անցկացնելու համար մեզ հետ, ինձ համար մեծ պատիվ էր ձեզ հետ առանձնազրույց ունենալը։ Իսկ ես հիացա, որ դուք այդքան լավատեղյակ եք, որովհետեւ ամեն ավակ սերունդ ուզում է իմանալ իր թիկունքից ինչ սերունդ է գալիս եւ ես ամեն անգամ երախտիկով այդպես շատ սիրտս փառավորվում է որ երիտասարդը գրագետ է որ հայերեն է մտածում ազգանպաստ է մտածում եւ գիտի շատ բաներ եւ իհարկե ձեր գենետիկ այսպես պատմությունն էլ այդտեղ նշանակություն ունի բայց ես այնքան ուրախ եմ շատ ապրեք որ ես այսպես հանգիստ պիտի լինի ավակ սերունդը, եթե գիտի, որ իր թիկունքից եկող սերունդը ահա ձեզ նման է։ Երիտասարդները կարող են հանգիստ լինել, որովհետև ունեն ձեզ նման ուսուցիչներ, որոնք կարող են փոխանցել այն ամենը, ինչ որ այստեղ է այդ թվում նաև հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մեր տաղավարում Աշող Նազելին էր, անպայման հետևեք մեր թողարկումներին եւ անպայման եկեք մարտի 8-ին նրա մեծարման երեկոյին հնչելու են լավագույն աշուղական ժողովրդական երգերը։ Շնորհակալություն ուշադրության համար, ես Ռոբերտ Գասպարյանն եմ, կհանդիպենք։